քույրերի եւ եղբայրների ես շատ ուրախ եմ ձեզ ողջունել։ Ես ուզում եմ առաջինը ասել, որ ես շատ ուրախ եմ այստեղ գտնվել, Փառք Աստծուն, որ Աստված իմ միջոցով ինչ որ բան է ասում։ Մինչև իմ սկսել ես կուզենայի պատմել, ոնց ես գրեցի այս քարոզը։ Ես չեմ գրել այդ քարոզը առաջի անգամից։ Բանը նրանում է, որ երբ ես աշխատում էի իմ հոր հետ, նա էր զուգահեռ գրում եւ ես էի զուգահեռ գրում։ Եվ գիտեք, երբ ես հիվանդին բուժում էի, գալիս էին մտքեր եւ ասում էի, «Եթամ շուտ գրեմ»։ Հիվանդի հետ վերջացնում էի, գնում էի, գրում էի եւ գալիս էի օգնականը կամ ադմինիստրատորը եւ ասում են, «Նորից եկան»։ Նորից գնում եմ։ Չգրեցի, նորից գնում եմ։ Բուժում եմ հիվանդին եւ գլխիս մեջ մտքեր են եւ ասում եմ, որ հանգարց չմոռանամ եւ այդում եմ շուտ գրելու։ Եվ նորից գալիս են։ Եվ գիտեք, այդպես 3-4 անգամ։ Եվ բանը նրանում է, որ ես այդ օրը հիվանդներ չունեի, նրանք ուղղակի գալիս էին դրսից։ Ես եկա եւ մտածում էի, ժամանակ ունեմ, հիմա ես քարոզն եմ գրելու։ Եվ նույնիսկ Աստված ինձ այստեղ օրհնեց, առանց շահույթի չթողեց։ Բայց քարոզը ես գրում էի եւ ոչ այդքան լավ էր ստացվում։ Եվ վերջում համակարգիչը անջատվեց։ Եվ այդ ամենը ջնջվեց, ինչ որ ես գրել էի։ Ես ստիպված էի գրել նորից եւ ասում էի, «Աստված, ուրեմն այդպես էր պետք»։ Ուրեմն ես այն չէի գրում, ես կենտրոնացված չէի, որովհետեւ դու ինձ իմ միջոցով ուզում ես իմի բան ասես։ Հասցնես, ցույց տաս, որ դա այդքան հեշտ է, որ դա այդ ամենը այդքան դժվար չէ։ Եվ գիտեք, երբ ես չէի աշխատում, ես նստեցի տանը եւ սկսեցի գրել եւ այդ ժամանակ արդեն սկսվեց ստացվել։ Որովհետեւ ես կենտրոնացված էի, ես կապի մեջ էի Աստծու հետ։ Ես իհարկե ողբոկված էի, ես ասում էի, այդքան գրել եմ, երբեմն ես ամենը հասցնելու անեմ։ Եվ երբ որ ես երկրորդ անգամ գրեցի, ես ուրախացել էի եւ ասում էի, «Փառք Աստծուն, որ առաջինը չստացեց, որովհետեւ այս երկրորդը ես գրել եմ ավելի լավ, քան առաջինը»։ Ես այսօր ձեզ հետ կկիսվեմ մի հատ խոսքով։ Ես կուզենայի այսօր խոսել այնպես, որ ոչ թե մեկ կամ երկու հոգուն պարզ լինի, այլ որ հասկանալի լինի, հասանելի լինի բոլոր մարդկանց, ամեն մեկի։ Ես փորձեցի իմ քարոզը գրել այնպես, որ ամենը հեշտ լինի, որ ամենը ես ցույց տամ հասկացնեմ, որ ես շատ օրինակներ եմ ցույց տալու։ Այդ քարոզը, որ ես այսօր գրել եմ, այդպեսի ես առաջ անգամ եմ անում, ես իրոք շատ օրինակներ ունեմ Աստվածաշնչից, որոնց մասին մենք խոսալու ենք, շատ ճանաչված հերոսներ։ Ամեն։ Եվ ես մտածում էի, խորում էի, ինչ գրեմ, ինչ ասեմ իմ Աստված։ Եվ ընտրեցի այն թեման, որ Աստված անում է ավելին, քան դու մտածում ես։ Աստված անում է ավելին, քան դու մտածում ես։ Եվ գիտեք, շատ անգամ, բավականին շատ անգամ դուք եք նրան հանդիպել եւ մենք ենք նրան հանդիպել, որ մենք խնդրում ենք այսքան, իսկ Աստված ասել էր այսքան։ Եվ գիտեք, դա իմ համար հրաշք է։ Իմ համար հրաշք է ամեն Աստու դրսևորումը։ Դա ինչ որ ֆոկուս չէ, դա նենց չի, որ ես բախտավոր եմ, իմ բախտը բերեց։ Ես ինձ այդ հարցն եի տալի, երբ որ նա գործում է, դա լավը, բայց երբ որ նա չի գործում, ինչու նա չի գործում։ Ինչու ինչ որ մեկի համար նա անում է, բայց իմ համար չի անում։ Ես այդքան խնդրում եմ մեկին տալիս, իսկ ինձ չի տալիս։ Մի հատ հարց. Ինչու։ Եվ գիտեք, ես մտածում եմ, միգուցե մենք չենք թողնում, որ Աստված մուտք գործի մեր կյանքի մեջ։ Միգուցե մենք չենք թողնում, որ նա լուծի մեր կարիքները, վերցնի մեր հոգսերը։ Միգուցե մենք ինչ-որ բան չենք հասկանում։ Գիտեք, երբ որ մեր մոտ ինչ-որ բան լավ է, մենք չենք ասում, «Շնորհակալություն Աստված», «Փառք Աստծուն»։ Հենց մի քիչ մի բան նվատանում է, մենք ասում ենք, «Ինչու Աստված, ինչու դու թույլ տվեցիր, որ գան մուտք գործի իմ կյանք»։ Հենց ինչ որ բան մեր մոտ վատ է, Աստված է մեղավոր, բայց հենց մեր մոտ լավ է ամեն ինչ, մենք չենք ասում «Փառք Աստծուն»։ Մենք ասում ենք, «Իմ բախտը բերեց, ես բախտավոր եմ»։ Բանը նրանում է, որ մենք մտածում ենք, որ մեծ տիտան այն, ինչ որ մենք ենք ուզում։ Բայց գիտեք, որ ասվում է, «Աստծուն տալ լավագույնը»։ Մենք այդ թեմայի շուրջ ենք պատտվելու, երբ լինում են այդպիսի վիճակներ, երբ մենք խնդրում ենք, իսկ Աստված մեզ չի տալիս։ Ամենասարսափելին նա է, որ մարդկանց ձեռերը ընկնում են, իջնում են։
Եվ որ իջնում են հավատացյալների մոտ, քրիստոնյաների մոտ։ Եվ երբ մեր ձեռքերը ընկնում են, մենք չենք ուզում էլ հավատանք, նրան հուսացած լինենք, նրան աղոթքանենք։ Ասում ենք, հայ ինչքան կարելի է, մենք խնդրում ենք, չի տալի, բայց նա մի անգամ խնդրեց եւ նրան տրվեց։ Ամենացավալին նա է, որ մարդկան ձեռերը ընկնում են, անհաջողություն է լինում քրիստոնյայի կյանքում։ Եվ որպեսի որ դա չլինի, կան տարբեր փուլեր, տենց ասած լայֆհակներ։ Եվ եկեք միացնենք Հռոմեացիներից 8-րդ գլուխը 25-րդ խոսքը։ Ես իմ մոտ կկարդամ 25-րդ խոսքը։ Բայց եթե այն, որ չենք տեսնում, նրան հույս ունենք, ապա համբերությամբ սպասում ենք։ Պարզ բարերով, երբ որ մենք ինչ-որ բանին հուսացած ենք, բայց մենք դա չենք տեսնում, մենք դա սպասում ենք համբերությամբ։ Քույրեր եւ եղբայրներ, բանը նրանում է, խնդիրը նրանում է, որ մենք չունենք համբերություն, որ մեր համբերությունը չի հերիքում, որովհետեւ Աստված ասում է, ով համբերի, նրան կորտնեմ։ Որ ամենը ունի իր ժամանակը։ Գիտեք, համբերությունը շատ մեծ հաղթաթուղթ է մեր ձեռքերում, որովհետև հենց այդ համբերությունը չի թույլ տալիս, որ մենք անցնենք կողքի եւ մեր ձեռքերը ընկնեն, որովհետև մենք սպասում ենք, որ Աստված ուշ թե շուտ ինչ որ բան կանի։ Ուրիշ խնդիր է, որ մարդը հավատքի մեջ չի, նա չգիտի հավատքի մասին եւ դրա համար է խնդիր ունի, բայց մենք երբ համբերատար սպասում ենք, գիտենք, որ ուշ թե շուտ նա կանի, նա կգործի։ Այդ տարբերությունն է գործում համբերատար եւ ոչ համբերատար մարդու մեջ, որովհետեւ նա համբերելու է, նա սпасելու է։ Եկեք բացենք Արաքած 13-րդ գլուխը 28-րդ խոսքը։ Գրված է. Արթարների հույս ուրախություն է, բայց ամբարիշների ակնկալությունը կկորչի։ Մինչև սրա մասին խոսելը մենք հենց մի հատ հարց տանք. Օ, ի՞նչ է արթարությունը, ո՞վ են արթարները։ Եվ մենք կարող ենք մեզ ասել արթարներ։ Մի հատ ճիշտ պատասխանեք։ Ով կարա իրեն կոչի արթար։ Ամեն, ամեն, բարձրացեք ձեռքերը։ Այո, մենք կարող ենք մեզ անվանել արթար։ Եթե դուք մտածում եք, որ դուք արթար չի, դուք սխալվում եք, որովհետև մենք փորձում ենք լինել արթար։ Ինչու? Որովհետև նոր ուղտը ցույց է տալիս, որ ամեն մարդը կարող է լինել արթար։ Ինչու? Հիմա կբացատրեմ, որովհետև արթար մարդը ով է։ Նա ով ապրում է անձնիվ ճշմարտության մեջ է քայլում։ Ասում ասին ճիշտ է ասում, ոչ մեկին չի խափում, զոհաբերում է, սեր ունի սրտի մեջ, ընկերոջ հանդեպ, ընտանիքի հանդեպ, ամեն մեկի հանդեպ։ Եվ գիտեք, դա արդարության փուճուն մասնիկներն են։ Նախ առաջինը արդարությունը գործերից չէ, նա հավատքից է։ Արդարությունը հավատքից է, որ մենք հավատում ենք Հիսուսին, որ մենք ուզում ենք գնալ նրա ճանապարներով, որ մենք փնտրում ենք փրկությունը, որ մենք հասկանում ենք, որ նա մահացավ մեզ համար եւ ինչ արեց մեզ համար։ Եթե մենք դա հասկանում ենք եւ մենք դա հասկանում ենք, որ մենք այսօր այստեղ ենք գտնվում, մենք կարող ենք մեզ անվանել արդար մարդիկ, նույնիսկ կարող ենք փորձել լինել արդար։ Ամեն քույրեր եւ եղբայրներ, եւ գիտեք, շատ անգամ է գրված, որ արդարները, ես շատ անգամ եմ այդտեղ օգտագործում, որտեղ դա ինձ շատ է դուր գալիս։ Դա շատ լավ օրինակ է, գրված է, որ արթարները, որպես որ տերևն է, միշտ կկանանչեն, որպես տերևը, արթարները տերևի պես են։ Բերենք տենց օրինակ, պատկերացրեք, որ ես միշտ ասում էի, աստո դրախտը, ոնց եք դուք մտածում, աստո դրախտի մեջ կան տերևներ, սիրուն ծառեր, ծաղիկներ, այնտեղ ամենը շատ սիրուն է, հասկանում եք, այնտեղ չկա այնպիսի բան, որ կարա թորոմի, որ կարող սիրուն չաճի, այնտեղ ամենը սիրուն է։ Եվ պատկերացրեք հիմա, որ մենք ենք այդ ծառերը, մենք ենք այդ ծաղիկները, որ տնգված ենք Աստծո դրախտի մեջ։ Արդյոք մենք կարող ենք լինել գեր Աստծո դրախտի մեջ։ Դա անհնար է, եթե մենք իրականում գտնվում ենք Աստծո առջև, մենք պետք է կանանչենք։ Մենք պետք է ծաղկենք, մենք պետք է Աստծո առջև փորձենք լինել արդար։ Երբ մենք փորձենք լինել արդար, երբ մենք սովորենք լինել համբերատար, այդ վաղ Աստված կփորձի մեր կյանքի համար ավելի նովս անի եւ անի։ Եկեք անցնենք առաջ։ Կա այդպիսի մի պահ, երբ մարդիկ խառնում են հրաշքը ֆոկուսի հետ։ Ոչ մեկ երբեք չի խառնել հրաշքը ֆոկուսի հետ, չի եղել այդպիսի բան, որ
ինչ որ ֆոկուս տեսնեք եւ ասեք, «Օ, ինչ հրաշք էր»։ Ոնց դա նա արեց այդպիսի հրաշք։ Եթե ես հիմա այստեղ դնեի մի հատ աթոռ, գլխարկ եւ նապաստականի, դուք կհասկանայիք, ոնց ես դա արեցի։ Կհասկանայիք, ոնց ես դա արեցի։ Չէիք հասկանա։ Ես հիմա ձեզ կբացեմ այդ գաղտնիքը։ Այդ գլխարկի տակ պահեստավորման բակն է։ Եվ երբ ձեռքը մտցնում են գլխարկի մեջ եւ սկյուռիկին հանում են, մարդիկ մտածում են, որ նա հանեց գլխարկի մեջից։ Մարդիկ ասում են, «Վաու, հրաշք, ոնց նա գլխարկի մեջից հանեց սկյուռիկին»։ Իրականում ամենը ունի իր գաղտնիքը։ Ամենը ունի իր գաղտնիքը, բայց ոչ Աստծո հրաշքի մեջ։ Աստծո հրաշքի մեջ չկա գաղտնիք։ Եվ ինչու, որովհետև մենք գիտենք, ով է դա անում եւ ոնց է դա անում։ Իսկ ֆոկուսի մեջ կա գաղտնիք։ Այդպիսի օրինակ, ես հիմա կդնեմ միկրոֆոնը, շատ հեշտ օրինակ։ Ես հիմա ուղղակի ցույց կտամ, որ ավելի պարզ լինի, հեշտ լինի։ Բոլորին երևում է, դա տունն եմ քթել, կնոջս հետ էինք ման գալիս։ Չգիտեմ ինչից է դա։ Երևում է դա այդպիսի հաստ է։ Եթե ես հիմա այդպես անեմ, բոլորին երևում է ինչ ես արեցի։ Եթե ես հիմա այսպես կտրեմ։ Դուք ինչ եք տենում։ Երկու հատ ծերկա, ճիշտ է։ Եվ եթե ես հիմա վերցնեմ եւ ուղեմ դա, դա կլինի մի հատ թել։ Կզարմանաք։ Ով կզարմանա։ Ով կզարմանա, բարձրացրեք ձեռքերը։ Զարմացել եք, որովհետեւ չգիտեք ինչպես եմ ես դա արել, ճիշտ է։ Եթե ես ասեմ ինչպես դա արեցի, ձեզ հետաքրքիր կլինի։ Հետաքրքիր չի լինի։ Պատմեմ, թե ինչպես ես դա արեցի։ Իհարկե, միշտ հետաքրքիր է ոնց են անում ֆոկուսները։ Դա ամենահետաքրքիրն է։ Իհարկե, ստեկա սուտ, տերիմ կներես, որ ես հիմա այստեղ դա ցույց եմ տալիս, բայց ուզում եմ, որ մարդկանց ավելի պարզ լինի։ Նայեք, երբ ես դա արեցի, իմ ձեռքի մեջ կար մի հատ ֆեյք թել, որը ես կտրեցի հիմնականի տեղը։ Եվ հիմա ինձ պատասխանեք, երբ որ դուք գիտեք գաղտնիքը եւ եթե ես մի անգամ էլ ցույց տամ այդ ֆոկուսը, ձեզ հետաքրքիր կլինի, հետաքրքիր չի լինի, ճիշտ է։ Երբ որ մենք գիտենք գաղտնիքը, մեզ հետաքրքիր չի։ Թանկագիններս, ֆոկուս տարբերվում է Աստծո հրաշքի ծայրանով, որ Աստծո հրաշքի մեջ ոչ մի գաղտնիք չկա։ Նա իշխանություն ունի, նա իրականից կարող է անի այդ մեր կյանքի մեջ։ Եվ երբեմն մենք խառնում ենք ֆոկուսը հրաշքի հետ, որովհետև մենք ուզում ենք իմանալ, թե ինչպեսի մենք դա արեցինք։ Մենք ուզում ենք բոլոր այդ գաղտնիքները իմանանք։ Աստծո մոտ այդպես չէ, երբ որ Աստված մեզ համար անում է, մենք պետք է շնորհակալ լինենք։ Մենք պետք է հասկանանք, ոնց դա արեց, ինչու դա նա արեց։ Եվ երբ Աստված անում է, մենք ասում ենք, Տեր, որ մյուս անգամ ավելի լավ լինի։ Խնդիրը նրանում է, որ պետք չէ ֆոկուսը խառնել հրաշքի հետ։ Աստծո հրաշքը դա ֆոկուս չէ, դա նրա գերբնական ուժն է։ Այդ գերբնական ուժի միջոցով նա ցույց է տալի այդ ձերը մեր հանդեպ։ Բժշկում է, լրացնում է մեր կարիքները։ Անհնարինը անում է հնարավոր։ Ամեն մի քիչ շեղվեցինք, բայց որ ավելի հետաքրքիր լինի, ավելի պարզ լինի։ Մենք նայելու ենք տարբեր գործող անձերին։ Առաջինը, որի մասին ես կուզենայի խոսել, դա Մովսեսն է։ Գիտեք, ես կուզեի սկսել նրա պատմությունից։ Մենք բոլորս գիտենք, ով է Մովսեսը, նա մարգար է։ Եկեք մի քիչ հետ գնանք։ Մովսեսը ուներ ծնողներ։ Հայրիկի անունը Ամրաամ էր, իսկ մայրիկի Յոգաբեդ։ Եվ Մովսեսի ծնողները պատկանում էին Խեփիի որդկանց։ Եվ անհիշելի ժամանակներից Խեփիի որդիկ պատասխանատու էին եղել պարտականությունների համար հոգևորական։ Իրանց առաջի գործը դա Աստծուն ծառայելն էր։ Նրանք ոչ մի բան չէին կարող ունենալ, նրանք ոչ մի տուն, ոչ մի հող չունեին։ Նրանք աշխատում էին Եգիպտոսում Փարաոնի մոտ։ Они работали в Египте на фараона. Мы все это прекрасно знаем. Вот. Они были всего лишь Նրանք երկու հասարակ մարդ էին միլիոններից, որոնք որ աշխատում էին ֆարաոնի մոտ, որովհետև այնտեղ շատ ծառաներ կային եւ նրանցից մեկը
Մովսեսի ծնողներն էին։ Ինչ էին նրանք անում։ Նրանք քաղաքներ էին սարքում, բուրգեր էին սարքում։ Միշտ ինչ-որ բանով զբաղված էին։ Նրանց աշխատանքը հեշտ չէր։ Եվ Իսրայելի ժողովուրդը սովի պատճառով գնացին Եգիպտոս և նրանց մոտ աշխատում էին։ Եվ այդպես է մնացին Եգիպտոսի տարածքի մեջ։ Բանը նրանում է եգիպտոսացիները նրանց օտար էին համարում։ Եվ փարահոնները որոշեցին, որ հրեաները կարող են մեզ համար շատ վտանգավոր լինեն, որովհետև նրանք շատ են, նրանք ամեն անգամ ավելի են շատանում, իսկ եթե ամստամբություն լինի։ Եվ փարահոնները որոշեցին այդ խնդիրը լուծել, որ սպանեն բոլոր փուճուր երեխաներին, տղաներին, որ այդ աճը կանգնացնեն։ Եվ ինչ պատահեց, սկսեցին, որ կանգնացնեն, սկսեցին սպանել, և եթե չէին սպանում, կցում էին նեղոս գետը։ Ինչ էր հետո։ Պատկերացրեք, Մովսեսի մայրը նստած է, որ ինչ-որ տեղ թաքնվում է, նստած թաքնվում է, և մտածում է։ Փարահոնի պահակը ամեն տեղ ման է գալիս և մտածում է, ոնց անեմ, որ հիմա իմ երեխան չլացի և նրան չգտնեն հիմա, ինչ է հետո լինում։ Պարզ է, որ փարահոնի պահակները ամեն տեղ ման էին գալիս և փառք Աստծուն չգտան Մովսեսին, բայց Մովսեսի մայրի մտքերում մի հատ միտք էր։ Միայն թե իմ երեխուն չսպանեն։ Եվ մենք հիմա կկարդանք, եկեք բացենք ելից երկրորդ գլուխը, երրորդ խոսքը։ Գրված է. Իսխոդ 2-ая глава, 3-й стих. Եվ երբ այլ ևս չկարողացավ թաքցնել նրան, մի փրթույ տապանակ առավ նրա համար, և կուպրով ու ձիտով ծեփեց, և տղան նրա մեջ դրավ։ Եվ դրավ գետի եզերքում, եղած Շամբի մեջ։ Ստեղ մի հետաքրքիր պահ կա։ Ես այդտեղը նայել եմ հունարեն լեզվով, հայերենելով եմ նայել։ Բանը ինչում է, բանը նրանում է, որ պետք է մեկնաբանել Սուրբ գրությունը։ Մի քիչ մյուս կողմից պետք է ցույց տալ, որ ավելի հեշտ լինի և պարզ։ Հունարեն լեզվով գրված է, որ Մովսեսին չդրեցին գետի մեջ, այլ դրեցին չհաչի մեջ։ Ինչու չհաչի վրեն։ Հիմա կբացատրեմ, ստեղ երկու տարբերակ կա։ Առաջի տարբերակը, որ չհաչի վրեն, գրված է հունարեն լեզվով։ Եթե աշխարհագրական տեսակետին նայենք, որտեղ որ կա չհաչ, այնտեղ կա գետ։ Այնտեղից է սկսվում գետը։ Հիմա կբացատրեմ, ինչու է այդպես։ Եվ երկրորդ տարբերակը, երբ նա իրականից դրեց գետի վրեն։ Հիմա կբացատրեմ։ Բանը նրանում է, որ մենք մի քիչ կարդանք, մենք կտեսնենք, որ փարաոնի դուստրը այդ վաղ լողանում էր։ Եվ եկեք հիմա մտածենք, արդյոք նա կարող էր լողանալ չհայիչի մեջ։ Դա շատ քիչ հավանական է, որտեղ ինչքան որ ես գիտեմ, չհայիչը միշտ ձգում է, երբ որ մարդ այնտեղ լողանում է։ Այնտեղ շատ կոկորդիլոսներ կային։ Այնտեղ շատ վտանգավոր էր և պարզվում է, որ այնտեղ նա չէր լողանում, նա լողանում էր գետի մեջ։ Եվ այդ ճահիճը մտնում էր այդ գետի մեջ։ Երեխուն Մովսեսի մայրը դրեց առաջից ճահիճի վրեն և նա հույս ուներ, որ նրան ոչ ոք չէր ուտի և նա կգա կհասնի գետի մեջ։ Եվ նա եկավ և հասավ այնտեղ, որտեղ որ լողանում էր ֆարահոնի ձուստրը։ Եվ այդ աղջիկը նրան քթապ։ Եվ գրված է, որ նա խղճաց այդ երեխային, երբ որ տեսավ, որ նա հրեայի երեխա է։ Երկրորդ տարբերակը, բանը նրանում է, որտեղ որ ճահիճն է, շատ եղեգներ կան։ Եղեգներ, որ հայկական դուդուկն անում են եղեգից և ծիրանի ծառը։ Բանը նրանում է, որ ռուսերեն թարգմանությունով գրած է, դրավ գետի եզերքում եղած Շամբի մեջ, բայց հայկականում
Վերջում գրված է դրեց շամբի մեջ, այսինքն երեկների մեջ. Իսկ երեկները աճում են այնտեղ, որտեղ որ արդեն ճահիճը վերջանում է եւ սկսվում է գետը. Նրանք շատ բարձր էին, որ թաքցնեին նրան. Երեկները միշտ այնտեղ են, որտեղ որ սկսվում է գետը, եւ համ հայերենը, համ հունարենը ասում են, որ նա թողեց երեխուն երեկների մեջ։ Ինչու՞, որովհետեւ նրանք կարող էին ծածկել երեխային։ Նրանք բարձր են, եւ այդ փոքր երեխային չէին տեսնի։ Ինչու՞ փորձեցի խոսել այդ երկու տարբերակի մասին, որովհետեւ երրորդ տարբերակը դա սինոդալ թարգմանությունն է, որ ասում է ուղակի դրեց գետի վրեն։ Մենք նայեցինք տարբեր թարգմանություններ եւ հասկացանք, որ միտքը նույնն է, որ նա դրավ եղեկների մեջ։ Կարևոր չէ դա գետ էր, թե ճահիճ։ Միայն թե թաքցնել երեխային։ Եվ պարզ է, որ Փարահոնի դուստրը չէր լողանում ճահիճի մեջ։ Понятно, что дочь фараона в болоте не купалась всё равно. Там, значит, явно была устья либо река. Что дальше? Если мы будем дальше читать. Կարդանք 4-րդ խոսքը. Եվ նրա քույրը կանգնեց հրբանց, որ տեսնե թե ինչ կպատահե նրան, եւ Փարահոնի աղջիկը իջավ գետը լվացվելու, եւ նրա աղաղիները գետի եզերքին ման էին գալիս, եւ տեսավ տապանակը շամպի մեջտեղը, եւ իր աղաղակին ուղարկեց, որ առավ նրան, եւ նա բացավ եւ տեսավ տղան, եւ ահա տղան լաց էր լինում, եւ խղճաց նրա վրա եւ ասեց. «Սա եբրայեցի տղաներից է»։ Ինչպես է կարծում, կարար յոգապետ մտածեր, որ կարող էր այդպիսի բան լիներ։ Ոչ, Փարաոնի աղջիկը կարող էր խղճալ իր տղային։ Նա կարար ընկներ տարբեր մարդկանց մոտ, բայց որ թագավորական պալատ, ես կարծում եմ, որ այդպիսի բան նա չէր կարող մտածել։ Մտածեր, թե որ այդ պատմությունը իր երեխայի հետ այդպիսի կարող է լինել։ Դա օրինակներից մեկն է, որ Աստված իր կյանքում արեց այն ավելին, քան ինքը խնդրում էր։ Նա ուղղակի խնդրում էր, որ իր երեխան ապրի, բայց երեխան ոչ թե միայն ապրեց, այլ գնաց եւ ընկավ թագավորական պալատ։ Փարաոնի աղջիկը նրան խղճաց։ Ամենաշատը ինձ դուր է գալիս, որ երեխան մայրիկից չի բաժանվում։ Այդ ամենի հետևում էր Մովսեսի քույրը, Մարիամը։ Եվ ինչ է լինում հետո։ Եկեք կարդանք 7-րդ խոսքից։ Գրված է. «Հետո նրա քույրն ասեց Փարաոնի աղջկանը. Գնամ եւ քեզ համար եբրայեցիներից մի ծից տվող կնիկ կանչեմ, որ տղային ծից տա քեզ համար»։ Եվ Փարաոնի աղջիկն ասեց նրան. «Գնա»։ Եվ աղջիկը գնաց եւ այն տղայի մորը կանչեց։ Եվ Փարաոնի աղջիկ ասեց նրան. «Տար այս տղային եւ ծից տուր ինձ համար, եւ ես քո վարձքը կտամ»։ Եվ կնիկ առավ տղային եւ ծից տվավ նրան։ Եվ տղան մեծացավ եւ նա Փարաոնի աղջիկան մոտ բերավ նրան։ Եվ նրան որդի եղավ։ Նա էլ նրա անունը Մովսես դրավ եւ ասեց, որովհետեւ ջրից հանեցի նրան։ Դուք կարծում եք, որ Մովսեսի մայրը մտածում էր, որ տենց բան կարող է լինի։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ինչել որ նա մտածեր, բայց այդպիսի բան նա չէր կարող մտածել։ Դա օրինակներից մեկն է, որ ասած կարա անի ավելին, քան մենք մտածում ենք։ Եվ գիտեք, ես այստեղ մի հատ օրինակ կտա շատ լավ, որ նա նրան կերակրում էր եւ նա այդ իր համար ստանում էր փող։ Եվ առաջի օկնությունները Մովսեսի մայրիկի մոտն էր։ Կարելի է այսպես ասել. առաջին օկնությունները Մովսեսի մայրն էր ստանում, որովհետեւ կերակրել քո երեխային, որ Փարաոնի աղջիկը քեզ այդ իր համար վարձք տա, երևի այսօրվա համար այդպիսի բան անհնար է։ Իհարկե պետությունը տալիս է ինչ որ օկնություններ, բայց այն վաղ ուրիշ ձև էր, դա լրիվ ուրիշ պատմություն է, եւ դա շատ պարզ օրինակ է, որ Աստված անում է հրաշքներ մարդկանց կյանքում։ Նա ոչ միայն մանկությունը երեխայի իր հետ անցկացրեց, նա նաեւ վարձք էր ստանում, որ կերակրում էր նրան, եւ նա հանգիստ էր, որ երեխան իր կողքին է, նաեւ նա հանգիստ էր, որ երեխան մեծանում է թագավորական պայմաններում, որ նա երբ որ մեծանա կդառնա թագավոր։ Երեխան կաթի հետ ունեցավ նախկինների հավատքը։ Երբ նա մեծացավ, նա չկարողացավ ծառայել Եգիպտոսի աստվածներին։ Մենք գիտենք, որ նա հետո սպանեց անվտանգության պարեկներին, որովհետև տեսավ, թե ոնց հենց
սպանում իր գեղապետին եւ հետո փախուստի դիմեց։ Եթե նայենք մի քիչ առաջ եւ շեղվենք, մենք գիտենք, որ նա դարձավ մեծ մարգարե։ Աստված նրանից արեց մեծ մարդ։ Դա առաջին իմ օրինակն էր, որը ես կուզեի, որ մենք նայենք։ Այդպիսի օրինակներ ես ունեմ երկու հատ էլ։ Ուղղակի ուզում եմ ցույց տամ, ինչ կարող է անել Աստված։ Մյուս օրինակն էլ է հին կտակարանից։ Մենք միշտ վերցնում ենք օրինակներ նոր կտակարանից, բայց ես չգիտեմ ինչու այս անգամ ես ուզեցի վերցնել օրինակներ հին կտակարանից։ Իմ մոտ այսօր այստեղ նոր կտակարանն էլ է լինելու։ Երկրորդ օրինակի մեջ լինելու է Հովսեփը։ Ես նրան շատ եմ սիրում, ես նայել եմ իր մասին շատ անգամ ֆիլմեր։ Հովսեփը դավաճանված էր իր եղբայրների կողմից։ Մենք գիտենք ինչի նրան դավաճանեցին, որովհետև նրան բոլորը նախանձում էին, նրան բոլորը սիրում էին, նա վերջինն էր ծնվել, նա փոքրն էր ամենը, այսօր էլ այդպես, ով ամենափոքրն է, նա ամենասիրվածն է, բայց, մի հատ բայց, նա կարողանում էր մեկնաբանել երազները։ Աստված նրան տվել էր մի հատ պարգև՝ մեկնաբանել երազները։ Բայց ուրիշներին ոչ մի բան չտվեց։ Միայն ոչխարներ հովիվել։ Եվ իհարկե իր եղբայրներին դա դուր չեկա, որովհետև նա պատմում էր իր երազները, որ դուք ինձ ծառայում եք։ Служите, вот вы там я ваш царь, ну всякие вещи, вот эти сны. Но есть одно большое но, о котором я сейчас расскажу. Բայց ով է հիշում, ով եղբայրներին առաջարկեց ծախել Հովսեփին։ Ինչ էր նրա անունը։ Как его звали? Հուդա։ Զարմանելի է, այդպես չէ։ Եվ այստեղ Հուդան, եւ Հրիստոսին դավաճանեց Հուդան։ Հուդաները, չգիտես, ինչու միշտ դավաճան են լինում։ Ես չգիտեմ, ինչու է Աստվածաշնչում այդպես, բայց մի հատ պահ կա, որ Հովսեփին դավաճանեցին 20 արծաթով, բայց Հիսուսին դավաճանեցին 30 արծաթով։ Զարմանալի է, համ այստեղ է Հուդան, համ այնտեղ է Հուդան։ Հետաքրքիր է, այդպես չէ։ Հովսեփը դավաճանված է եղբայրների կողմից։ Նա անկավ Պոտիֆարի թագավորական պալատը, ով նրա պետն էր, ու մոտ որ նա աշխատում էր, սովորում էր, ամենը անում էր, եւ նա ուներ մի կին։ Այդ կինը ուզեցավ նրա հետ կապ ունենա, եւ Հովսեփը այդ ամենը տեսնելիս փախավ, որովհետեւ նա հավատում էր Աստծուն, եւ այդպիսի բան չէր կարող թույլ տալ։ Եվ այդ ամենը այդ կինը տեսնելիս այնպիսի արեց, դավաճանեց Հովսեփին, որ սարքեց Հովսեփին մեղավոր։ Եվ պարզ է, որ ով այն վաղ ծառայի համար կբարեխոսեր, եթե պետը ասեց այդպես, ուրեմն այդպես։ Եվ իհարկե Հովսեփին նստացրեցին բանդ։ Ինչի համար նրան նստացրեցին բանդ։ Ոչ մի բանի համար։ Ինչ էր նա մտածում։ Ինչի մասին էր երազում։ Նստած այնտեղ նա մտածում էր. Այստեղից ես չեմ կարող դուրս գալ, որովհետև իմ համար երբեք ոչ ոք չի կանգնի։ Չէ որ ես ծառա եմ։ Եվ գիտեք, նա երևի չէր մտածում, որ նա այստեղից շուտով դուրս կգա։ Միայն որ նա կարող էր մտածել, նա ուղղակի կարող էր աղոթք անել Աստծուն, թող արդարությունը վեր կանգնվի Տերիմ։ Ինչ որ ձևով ինձ այստեղից հանիր Տեր, թող իմանան ճշմարտությունը։ Ես ոչ մի բան չեմ ուզում, բայց միայն ինձ հանի այստեղից։ Երևի այսպես, բայց նա չգիտեր, ով նա հետո դարձա, պետք է դառնար։ Դա բանտ էր։ Այդ ժամանակ բանդերը այնպես էին, ոնց որ հիմա։ Ոչ այդքան լավը։ Պայմանները դժոխքի պայմանների պես։ Ես գիտեմ մեկ բան, ես իհարկե չգիտեմ այն վաղ ինչ էր, բայց ես գիտեմ հաստակ մի բան, որ նա չէր պատկերացնում ինչ կարա լինի իր հետ։ Ինչ է լինում։ Փարաոնը նա երազ է տեսնում, եւ ոչ ոք չի կարող մեկնաբանել այդ երազը, եւ ասացին Հովսեփը ունի այդպիսի պարգև, եւ նրան կանչեցին։ Եվ գրված է, երբ նրան բերեցին, նրան շուտով բերեցին, նրան միանգամից բերեցին թագավորի մոտ։ Աստված այդ նույն վարքյանին հրամայեց, որ հանեն Հովսեփին շուտով, միանգամից։ Դա գրված է ծննդոց 41-րդ գլխում 14-րդ խոսքում։ Գրված է, եւ Փարաոնը մարդ ուղարկեց եւ կանչեց Հովսեփին, եւ շուտով բանտիցը հանեցին նրան, եւ նա ացիլվեցավ
Եվ իր հանդերձները փոխեց եւ եկավ Փարաոնի մոտ։ Ես պատկերացնում եմ հիմա ինչպիսի մազեր նա ուներ, ինչպիսին է կեղտոտ էր, ինչ հանդերձներ ուներ։ Այդքան ժամանակ մի շորերի մեջ դժվար է երևի։ Եվ Փարք Աստուծո ացիլվեցավ, փոխեց նրա հանդերձները եւ եկավ Փարաոնի մոտ։ Եվ պատկերացնում եք, նա հաջողությամբ մեկնաբանում է այդ երազը։ Եվ Փարաոնը ասում է. Եկեք կարդանք 39-րդ խոսքը։ Եվ Փարաոնն ասեց Հովսեփին. Որովհետև Աստված այս ամենը քեզ իմացրեց, քեզ պես հանճարեղ եւ իմաստուն չկա։ Դու իմ տան վրա եղիր եւ իմ բոլոր ժողովուրդը քո բերանին հնազանդիր։ Ես միայն աթոռով քեզանից մեծ լինեմ։ Եվ Փարաոնն ասեց Հովսեփին. Ահա քեզ Եգիպտոսի բոլոր երկրի վրա դրի։ Եվ Փարաոնն իր ձեռքից մատանին հանեց եւ Հովսեփի ձեռքն անցրեց եւ նրան Բեհեզայի հանդերձներ հագցրեց եւ նրա պարանոցին ոսկի մենակ դրավ։ Եվ իր երկրորդ կարիքը վրա հեծրեց եւ կոչում էին նրա առաջին. Ծունգ դրեք։ Եվ Եգիպտոսի բոլոր երկրի վրա նշանակեց նրան։ Եվ Փարաոնն ասեց Հովսեփին. Ես Փարաոնն եմ, ես եւ առանց քեզ մեկ իր ձեռքը կամ իր ոտքը չբարձացնե Եգիպտոսի բոլոր երկրի մեջ։ Եվ Փարաոնը Հովսեփի անունը Պսոմթվանը դրավ եւ Արեկ քաղաքի Պետափրայի կուրմի աղջիկը ասեն թե նրան կին տվավ եւ Հովսեփը ելավ, որ Եգիպտոսի երկիրը ման գայ։ Գիտեք ինչն է ուրախացնում Փարք Աստուն, որ այդ մի քիչ ժամանակի ընթացքում հասցրեցին նրան երկու անգամ նրա շորերը փոխեին։ Առաջուց ծառայից նորմալ մարդ, հետո նորմալ մարդուց համարյա թե թակավոր։ Եվ այդ ամենը եղավ մոտավոր երկու ժամվա ընթացքում։ Ամենազարմանալին նա է, որ մոտավոր 1-2 ժամ նա նստած էր բանտի մեջ, եվ այդքան ժամանակ անցավ եւ նա արդեն թակավոր է։ Նա կարող էր այդպիսի բան պատկերացնել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ինչ, բայց այդքան բան նա չէր կարող պատկերացնել։ Այն ժամանակ նա վատ դիրքում էր, հիմա լավ։ Այն ժամանակ նա սովորական շորերով էր, հիմա թակավորական։ Այն վաղ նա կարիք ուներ հացի, որովհետև նա աղքատ էր, իսկ հիմա ամբողջ Եգիպտոսի հացը նրա ձեռքում էր։ Ամեն ինչի վրա իշխանություն ուներ։ Այն ժամանակ նա բանտում էր, բայց հիմա ամբողջ Եգիպտոսի վրա ման էր գալիս։ Դուք ուղղակի պատկերացրեք, երկու ժամվա ընթացքում մարդ կեղտից դառավ թագավոր։ Երկու ժամվա ընթացքում մարդը ուղղակի բարձրացավ։ Ոչ ոք բացի Աստծուց այդպիսի բան չի կարող անել, ոչ ոք։ Անհնարից անել հնարավորը։ Նորից եմ ասում, նա չէր սպասում, որ նրան կանեին թագավոր։ Ամենամեծ ինչ որ նա կարող էր մտածել, որ Տեր, իմ խնդրում եմ ինձ այստեղից հանի, ուղղակի թող արդարությունը վերականգնվի, բայց ասած այնպես լուծեց այդ կարիքը, հարուապատիկով լուծեց։ Այդ ամենը ինչու, որովհետև Հովսեփը նստած բանտի մեջ նա ուներ Աստծո վախը, նա ուներ իր հավատքը, ինչ որ լիներ, նա նրանից իր երեսը չէր թաքցնում։ Եվ գիտեք, մտածում ես, ի՞նչ նրան այդպես պահեց, նա ոչ մի անգամ չհայոյեց Աստծուն, նա այդպիսի ուժեղ բռնված էր, նրան պահում էր այդ Աստծո վախը եւ այդ հավատարմությունը Աստծո հանդեպ։ Այդպես նայում ես, ոչ ոք կողքին չկա, ծնողները չկան, նրան դավաճանել ծախել են, եկեղեցի կողքին չկա, ոչ ոք կողքին չկա, կողքերդ միայն այդ Եգիպտոսի կուրքերն են։ Ոնց մարդ կարող էր այդպիսի ներկայության մեջ մնալ հավատարի Աստծուն։ Այսօր մեր աշխարհում շատ տարբեր բաներ են լինում, եւ վատ բաներ են անում լինում ցավոք սրտի, եւ լավ բաներ են անում լինում է, որ չարը հաղթում է բարին։ Բայց մենք պահում ենք մեզ եւ ուզում ենք պահենք մեր հավատքը, պահենք մեր հույսը։ Այդ վախը, որ որտեղը որ ես լինեմ, ես մեկա Տեր իմ Աստված, ես քեզանից չեմ հրաժարվի, այդ նույնպես Հովսեփը արեց։ Եվ Հովսեփը ասեց այդպես, եւ Աստված նրան հարյուրապատիկը տվեց։ Նա արեց նրա համար անհամեմատ ավելի շատ, անհամեմատ ավելի շատ, քան խնդրում էր Հովսեփը։ Ես դրա մեջ համոզված եմ։ Ամեն, եկեք նայենք առաջ, գնանք առաջ։
несравненно больше, чем просил Иосиф. Մյուս պատմությունը Մեմֆիփոս Փեի մասին է։ Ով չգիտի, նա Հովնապանին որդին էր։ Հովնապանը մոտ ընկերն էր թագավոր Դավիթի, և Հովնապանի հայրը դա Սաուղն էր, որը որ առաջուց Դավիթին սիրում էր, բայց հետո ատում էր և ուզում էր նրան սպանել։ Ինչ է լինում։ Այդ Մեմֆիփոս Փեյը հաստատ գիտեմ, այդ բարդ անունը հայերենում ավելի դժվար է կարդում։ Պատկերացնում եք, նա Սաուղի թոռն էր։ Ինչ է լինում։ Հովնապանը արդեն չկա, Սաուղը արդեն չկա, թագավոր Դավիթը։ Թագավոր Դավիթը մի անգամ դիմում է իր պալատականներին և ասում. Սաուղի տնից կա մարդ, ով մնացել է, ով կենդանի է դեռ։ Ասում են, այո, իհարկե կա, բայց այնտեղ մի հատ կաղ մարդ է, ընդհանրապես չի քայլում։ Ինչի՞ դա քեզ պետք։ Դավիթը ասում է, ոչ, բերեք ինձ մոտ։ Բերում են Դավիթի մոտ այդ մարդուն, և ինչ եք մտածում։ Ինչի մասին էր այդ վարկյանին մտածում Մեմֆիփոս Փեյը։ Հայրը չկա, պապիկը չկա, ոչ ոք չկան։ Մտածում է, ապրում է իմ համար մենակ, և բերում են Դավիթի մոտ։ Նա ընդամենը մտածում էր, որ հիմա նրա գլուխը կկտրեն, որ նրան հիմա կպատժեն։ Ինչու, որտև այն վաղտ այսպես էր, որ երբ որ նոր թագավորը հելնում էր, և պետք է սպաներ նա բոլոր հին թագավորի հարազատներին և նախկիններին, որպեսի որ նրանցից ոչ ոք չմնա և նրանց այրունից չմնա հանգարց։ Մնացել է միայն Մեմֆիփոս Փեյը, և մեկը ինչ կարող է մտածել, որ հասել է իմ հերթը։ Ինձ էլ հիմա կոչնչացնեն, որովհետև ես վերջինն եմ մնացել Սաուղի ցեղից։ Ինչ է լինում։ Նա գալիս է, իր մտքում մտածում է, տեր, ես չգիտեմ, ոչ մեկին ձեռք չեմ տալի, իմ համար ապրում եմ, ինչ են ուզում ինձանից։ Պատմությունից ելնելով դա երևի պատիժ էր։ Եվ ինչ է եղավ ամենակարևորը, փառք Աստծուն, ամենակարևորը եղավ այն, որ ինչ-որ բան ճիշտ չեղավ։ Եվ ինչ է լինում, լինում է այն, որ Մեմֆիփոս Փեյի և Դավիթի մոտ հերթ է հավաքվում։ Եկեք կարդանք, այստեղ կա երկրորդ թագավորած 9-րդ գլուխը։ 6-րդ խոսքից, հիմա կկարդանք։ Գրված է, և Սաուղի որդին, Հովնաթանի որդին, Մեմֆիփոս Փեյին, Դավիթի մոտ եկավ և երեսի վրա ընկավ, և խոնարհություն արավ, և Դավիթն ասեց. Ով Մեմֆիփոս Փեյը, և նա ասեց, ահա ծառատ, և Դավիթը նրան ասեց, մի վախենար, որովհետև քո հոր Հովնաթանի սիրոյին համար քեզ անպատճառ բարեության պիտի անեմ, և քո հոր Սաուղի բոլոր արթերը քեզ վրա պիտի դարձնեմ, և դու պիտի միշտ իմ սեղանի վրա հաց ուտես։ Հիմա ուղղակի պատկերացրեք, ով էր, ոչ ոք, և ով դարավ։ Նորից, այդքան բան միայն հնարավոր է Աստծուն անել։ Եկեք պարզենք, թե ոնց տենց բան կարող է լինել։ Պատկերացրեք, սեղան են գցում, նստած է Դավիթը, Մեմֆիփոս Փեյը նստած է նրա տղան Ամոնը և Սաղամոնը։ Երևի Սաղամոնը ամեն տեղ նստած էր գրքերով, որտև նա շատ կարդացած էր։ Հնարավոր է, որ նա սեղանի շուրջ էլ նստած լիներ գրքերի հետ։ Դա պարզ չէ։ Բոլորը նստում են հաց ուտելու, Մեմֆիփոս Փեյը հելը չկա։ Բոլորը նստած են սեղանի շուրջ, Մեմֆիփոս Փեյը չկա։ Դավիթը ասում է. «Սպասեք, ուր են իմ բոլոր որդիները, ոչ բոլորն են հավաքված»։ Եվ ասում են. «Հայր, ով չկա, ով է քո որդին»։ Դավիթ ասում է Մեմֆիփոս Փեյը, և ես հիմա պատկերացնում եմ այդ ծառաների, իր որդիների, ամբոլորի զարմացությունը, երբ ով էր ոչ ոք և դարավ ով։ Եվ գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, հիմա պատկերացրեք Մեմֆիփոս Փեյը, նստած է թագավորական սեղանի շուրջ, և պատկերացրեք, նա հիմա ամոթ է անում, նա կաղ է, նա հազիվ էր քայլում։ Գրած է, որ նա կաղ էր երկու ոտքով, ծնկերն էին, թե ինչներ, դա պարզ չէ։ Գրված է պատմության մեջ, որ երբ պատերազմ էր, և նրա դայակը երբ նրան վերցրել և վազում էր, նա ընկավ
Եվ այդ երեխան մնաց կաղ։ Հետաքրքիրը նա է, որ այն վաղ հաշմանդամների համար սայլակներ չկային։ Հնարավոր է, որ ինչ-որ բան մտածած լինեին, բայց սայլակներ հաստատ չկային։ Ոնց էր նա շարժվում, անհայտ է դա։ Ոչ ոք նրա հետ գործ չուներ։ Շատ հնարավոր է, որ երբ որ նա նստում է սեղանի շուրջ, սփռոցով ծածկում էր նրա ոտքերը, որտեղ նա ամոթ էր անում։ Եվ հնարավոր է, որ երբ որ նա նստած էր, նա մտածում էր, որ ով էին նրանք և ով եմ ես։ Մինչև այդ որ կարդանք, մենք կտեսնենք, որ նա իրեն շուն է անվանում։ Ես շուն եմ, ով եմ ես, որ դու իմ վրա ուշադրություն ես դարձնում։ Դավիթ թագավոր։ Եվ այդ Աստծո ողորմությունը, որը հովնապանին որդու հանդեպ էր, այդ ողորմությունը ոչ Մեմփիֆոսֆեի արժանիքն է, այ հենց թագավոր Դավիթի։ Հիմա կբացատրեմ ինչու։ Աստված այդ հերոսին սարքեց այն ձև, որ կարար ինքը ավելի լիներ, քան իրեն ներկայացներ։ Ես կարծում եմ, որ ինչ, բայց ինքը չէր կարա պատկերացնել, որ երբ որ նա գնա Դավիթ թագավորի մոտ, եւ այդ Դավիթ թագավորը կսար իր որդիներից մեկը, որ նա բոլորին կհավասարեցնե. «Դու նստիր այս սեղանի շուրջ եւ դու նստիր իմ սեղանի շուրջ»։ Միայն Աստծուն է դա հնարավոր։ Եվ գիտեք, սեղ արդեն ոչ թե արժանիքն է Մեմփիֆոսֆեի, այ ողորմությունն է թագավոր Դավիթի նրա հանդեպ։ Եվ գիտեք, եթե օրինակ մենք հիմա բերենք մեր ժամանակակից աշխարհին, որ երբ մենք ստանում ենք ավելին, քան մենք խնդրում էինք Աստծուց, ամեն, փառք Աստծուն, թող Աստված անի այնպես, որ տենց է լինի ամեն մեկիս կյանքում, ամեն, որ մենք ունենանք ավելի հույս, հավատ, քան փրկություն, որ Աստված անի ավելին, քան մենք պատկերացնում ենք, դա Աստծո ողորմությունն է մեր հանդեպ։ Եվ նույնպես Մեմփիֆոսֆեի հանդեպ Դավիթի ողորմությունը, ամեն, դա Աստծո ողորմությունն է մեր հանդեպ, որովհետև նայեք, հիմա Մեմփիֆոսֆեը ապրում է Երուսաղեմում, ամեն օր նստած է թագավորի սեղանի շուրջ, և Դավիթը ասում է, որ ամեն ունեցվածքը ես հետ կվերադարձնեմ, դու կաշխատես, քեզ համար կաշխատեն, քեզ կծառայեն, դու կունենաս ամեն բան։ Իսկ մինչ այդ նա ոչինչ չուներ, գրած է, որ նա ապրում էր Լաթևար քաղաքում, որ այդ քաղաքում համարյա ոչինչ չի աճում, այնտեղ դատարկ է, ոչինչ չկա անելու, իսկ հիմա նա Երուսաղեմում է։ Եվ գիտեք, մենք նրան արժան չենք, բայց կա Աստված, որը մեզ շատ սիրում է և ունի շատ մեծ ողորմություն մեր հանդեպ։ Իր ողորմության շնորհիվ մենք կարող ենք ստանալ այդպիսի հրաշքներ, հասկանում եք, իրան ողորմության շնորհիվ, նորից կասեմ, որտեղ մենք արժան չենք, բայց կա Աստված, որ մեզ նայում է և արժանեցնում է, որ նա մեր մասին չի մոռանում, որ նա մեզ տալիս է և ինչ ձևի է տալիս։ Այդ պատմություններից ելնելով, նա կարող է մեզ հարյուրապատիկը տա։ Մեկ վարկյանում նա փոխում է մարդկանց կյանքերը։ Ամեն, այդ օրինակները ես վերցրել եմ ճանաչված հերոսների մասին, որ պարզ լինի։ Եվ երբ մենք երիտասարդների հետ նստած էինք, Աստվածաշունչ ենք կարդում, քննարկում էինք տեղերը Աստվածաշնչից, փորձում էինք ինչ-որ ձևի հասկանալ, որովհետև Աստծո խոսքը պետք է քննարկել, և մենք շատ օրինակներ էինք բերում հոբի մասին, բոլորը լսել էին հոբի մասին, և մանավանդ երբ մենք խաղեր ենք խաղում, հոբը շատ հաճախ է հանդիպում։ Շատ եմ սիրում այդ հերոսին, շատ եմ սիրում, շատ, որովհետև այն հրաշքը, որը որ կատարվում է իր հետ, միայն Աստված կարող է անել, ոչ ոք Աստծոց բացի։ Եկեք նայենք հոբը, մենք բոլորս գիտենք ով էր հոբը, եկեք կարդանք, հոբ, առաջի գլուխ, առաջի խոսք, գրված է, մեկ մարդ կար հուս երկրումը, անունը հոբ, և այն մարդը կատարյալ և ուղիղ և աստվածավախ էր, և հեռանում էր չարությունից, և նրա համար 7 որդիք և 3 աղջիկ ծնվեցան, և նրա քաշիկին էին 7000 ոչխար, 3000 ուղտ, 500 լուծ, ես և 500 մատակ էշ և խիստ շատ ծառաներ, և այդ մարդը բոլոր առավելցիներից մեծ էր։ Պատկերացնում եք, ինչ հարուստ և ճանաչված մարդ էր, նա ուներ ամենը, հիմա ոնց որ Իլոն Մասկը, հասկանում եք, նա ուներ ամեն ինչ, նրան գիտեին ամեն մեկը, ինչ է լինում հետո, եկեք կարդանք, երկրորդ գլուխը, առաջի խոսքից, գրված է, և մի օր եղավ, որ Աստծո որդիքն եկան տիրոջ առաջին կանգնելու, և Սատանան էլ եկավ նրանց միջումը տիրոջ առաջին կանգնելու, և Տերն ասեց Սատանային, որտեղից ես գալիս,
Եվ Սատանան պատասխանեց Տիրոջը եւ ասեց. Երկրի վրա շրջելուց եւ նրանում ման գալից եւ Տերն ասեց Սատանային. Ուշադրություն դարձրիր իմ ծառայի Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, կատարյալ եւ ուղիղ մարդ, աստվածավաղ եւ չարությունից հեռացվող, եւ Թագային բռնած է իր կատարելությունը, թեպետ եւ ինձ համոզում է իր նրան զուր տեղը կորցնելու։ Այսինքն Սատանան ուզում էր Աստծուն դեմ հանել Հոբի առջև, որովհետև նա մտածում էր, որ կատարյալ մարդիկ չկան, ոնց որ Հոբը, որ այդպես ուժեղ ծառայում է Աստծուն, առանց մեղքի ճշմարտության մեջ քայլող, ինձ դուր է գալիս, գիտեք ինչ, ոնց է Աստված ասում Հոբի մասին։ Ես ճիշտ ասած կուզեի, շատ կուզեի, որ Աստված իմ մասին էլ տենց ասեր, որ ես շատ լավն եմ, որ ինձ գովա, որ փորձում եմ մեղք չգործել, որ ես աստվածավախ եմ, ես կորտնեմ նրան։ Ես շատ կուզենայի, որ Աստված իմ մասին ունենա տենց կարծիք, որ ոնց որ ունի Հոբի մասին։ Եվ գիտեք, երբ մենք կարդում էինք երրորդ խոսքը, գրված էր, որ Սատանան փորձում է Աստծուն դեմ հանել Հոբի առջև, հենց փորձում է նա։ Եվ չորրորդ խոսքը գրված է. Եվ Սատանան պատասխանեց Տիրոջը եւ ասեց. Մորթի տեղը մորթ, նաեւ մարդս իր բոլոր ստացվածքի իր անձի տեղ կտայ։ Այսինքն Սատանան Աստծուն ասում է. Հոբը իհարկե լավն է, բայց եթե դու իր հանդեպ մի հատ վատ բան անես, նա քեզ կանիցե միանգամից։ Եվ գիտեք, ինձ դուր է գալի, որ Աստված, իհարկե Աստված գիտի ամեն բան, նա ամեն ինչ գիտի։ Նա Աստու Սատանայից ավելի ուժեղ է, եւ նա ասում է. «Արի ստուգենք, ես հո գիտեմ, ոնց է իմ ծառան, ինչ մարդ է նա»։ Եվ գրված է. «Բայց հիմա մեկնիր ձեռքդ եւ դպցրու նրա ոսկորին եւ նրա մարմնին, եւ տես, թե որ քո երեսին քեզ չհայոյ է»։ Սատանան է ասում. Եվ Տերն ասեց Սատանային. «Ահա նա քո ձեռքին լինի, միայն թե նրա կյանքը պահիր»։ Աստված ասում է, ինչ ուզում ես նրա հետ արա, բայց հանգարտ չսպանես։ Եվ մենք գիտենք, որ Հոբը հիվանդացավ մենք բորոտությունով, շատ վատ հիվանդություն է, իհարկե լավ հիվանդություններ չկան, նրա մոտ քոր առաջացավ, ամբողջովին կետեր էին նրա մարմնի վրեն, և գրած է, որ նա ծածկվեց ոտերից միջև գլուխ ամբողջովին, պատկերացում եք, ամենը քոր է գալիս։ Եվ գրած է, եւ նա մի քեցի առած քերվում էր նրանով, եւ նստած էր մոխրի մեջ։ Հերվում էր նստած, որ երևի նրան ոչ ոք չտեսնեին։ Եվ գիտեք, ամենահետաքրքիրը, այդ պահին ամենամեծ փորձությունն էր Հոբի համար, ամենաիսկական փորձությունը։ Մեր կյանքերում էլ է լինում փորձություններ, եւ մենք մտածում ենք, կփորձենք անցնել այդ փորձությունը։ Եվ գիտեք, Հոբը մի բառել չասեց Աստծուն, ինչու Աստված այդպիսի բան թույլ տվեց։ Մի հատ բառ չասեց։ Նա այնքան հավատարիմ էր, որ ոչ մի բառ չասեց։ Եվ որ նա ոչ մի բան չասեց, ոնց էր նա Աստծուն վերաբերվում, Սատանան տեսավ, ինչքան էլ որ նա չփորձեր, Հոբը մեկ Աստծուն օրհնում է, չի հայոյում։ Հոբը ասում էր. «Իհարկե դու դա թույլ տվեցիր, բայց ես մեկա քեզ կորտնեմ, Աստված»։ Եվ Սատանան հասկանում է, որ նա պարտվել է։ Եվ իհարկե այնպես է լինում, որ Հոբը առողջանում է։ Ինչ է լինում հետո։ Հետո շատ վատ բան է լինում։ Մեկ օրվա մեջ նա ուներ 10 երեխա, 7 տղա եւ 3 աղջիկ։ Մեկ օրվա մեջ այդ մարդը կորցնում է բոլոր իր երեխաներին։ Պատկերացնում եք, 10 երեխա մեկ վարկյանում կորցնել։ Կատակ է, 10 երեխա, դուք ուղղակի պատկերացրեք, թաղում է, և դրացը ոչ մեկ, ոչ երկու դագաղ, այդ 10 դագաղ, 10, ոնց եք մտածում, ինչ էր Հոբը այդ վաղ մտածում, Աստված ինչու դա դու թույլ տվեցիր, ոչ, եթե մենք նայենք Աստծո խոսքը, այնտեղ գրված է, որ Հոբը մեղքում է, որ նա ծնվել է, որ իր հետ այդպեսի բան կատարվեց, որ նա այնքան հավատարի մարդ էր, որ այդ իրավիճակում, որ նա չհամարցակվեց ինչ-որ բան Աստծուն ասի, օրինակ, որ ինչի դու դա թույլ տվեցիր, դա փորձություններ էին Հոբի կյանքում, հասկանում եք, դրանք շատ իսկական ծանր փորձություններ էին Հոբի կյանքում, ինչ է լինում հետո, իհարկե կինը նայելիս այդ ամեն ինչին փորձում է իր հարաբերությունները պարզել Աստծո հետ, իսկ Հոբը նա այնքան հավատարիմ է, որ ոչ մի բառ չասեց, միայն ինքը նրան էր անիծում, որ ինչու է նա ծնվել,
Vor anițvați lini ai oră vor nați înveți, vor aitamen în Ierav. Ev ghitec inci Ierav. Gârvață vor, ies carțumem vor, astvați areți ir chiancum, avelin can na uzumer. Inciu, vor vedea ait bolor porțițiunere na ain can barță gâlhov anțav. Inci linum heto e checneng. Gârvață vor aitamen în ierp Ierav. Gârvață vor na iot or, ev iot ghișer, ne stați să cumer. Iot or iot ghișer. Իհարկե հոբի ընկերները գալիս էին եւ բոլորը զարմացած էին։ Իհարկե ով նրան լավ կզգար, երբ որ ոչ մի քո երեխան մահացավ, այլ բոլորը միանգամից մահացան։ Ես կարծում եմ ոչ ոքին։ Պատկերացնու՞մ եք, նա առաջուց հիվանդացել էր։ Մինչև այդ ես մոռացա ասել, որ նրա անասուններին էին գողացել։ Այնտեղ է հրդեհ, ստեղ երեխաներն են մահացել։ Ինչ ասես, թե այդ մարդու հետ չեղավ այդ կարճ ժամանակը հատվածում։ Ինչ փորձություններ նրա վրեն։ Ինչն է ամենահետաքրքիրը, ամենահետաքրքիրը դա վերջն է։ Եկեք կարդանք Հոբ 42-րդ գլուխը, 10-րդ խոսքից մինչև 15-րդը։ Գրված է. Եվ Եհովան հետ դարձրեց Հոբի գերությունը, երբ որ նա իր ընկերների համար աղոթեց։ Նաև Եհովան կրկնապատիկ ավելացրեց Հոբի բոլոր ստացվածքին։ Այն ժամանակ նրա մոտ եկան բոլոր նրա եղբայրներ ու քույրեր, և նրա բոլոր ճանաչները, ու նրա հետ հաց կերան նրա տանը, և նրան ծակցելով մխիթարում էին նրան այն ամեն փորձանքների համար, որ Եհովան բերել էր նրա վրա, և իրավիճակներին նրան մի կեսիտը և մի ոսկի օղթույն, և Եհովան օրհնեց Հոբի վերջին նրա սկզբից ավելի, և նա ունեցավ 16,000 ոչխար և 6,000 ուղթ, և 1,000 լուծ ես, և 1,000 մատակ էշ։ Մինչ այդ մենք կարդում ենք, որ նա 2 անգամ ավելի քիչ ուներ, այսինքն նա մինչև այդ ուներ 7,000, իսկ հիմա 14,000. Այն վաղ 3,000 ուղթ էր, հիմա 6,000 ուղթ. Այն վաղ 500 հատ մատակ էշ ուներ, հիմա 1,000 հատ ունի։ Կրկնապատիկ Աստված նրան տվեց։ Ինչ է լինում հետո։ Կարդում ենք 13-րդ խոսքը։ Եվ նրան եղան 7 որդիք և 3 աղջիկ։ Նա մինչ այդ էլ ուներ 7 որդի և 3 աղջիկ, բայց ցավոք սրտի բոլոր երեխաները մահացան միանգամից, բայց Աստված նրան վեր հատուցեց, տվեց նորից 7 տղա և 7 աղջիկ։ Եվ այս անգամ գիտեք Աստված ոնց։ Երբ Աստված տվեց այդ երեխաներին Հոբին, նա տվեց հատուկ գեղեցկությամբ։ Գիտեք ինչու, որովհետև գրված է. Եվ մեկ աղջկան անունը Եմինը, և երկրորդի անունը Կազիա, և երրորդի անունը Կերեն հափուկ դրավ, և Հոբի աղջիկների պես գեղեցիկ կանայք չէր գտնի այն երկրում, և նրանց հայրը նրանց ժառանգություն տվավ իրանց եղբայրների մեջ։ Ինչ ենք մենք տեսնում, որ Աստված ոչ միայն ուղակի երեխաներին տվեց, այդ տվեց ուղակի գեղեցկուհիներ, ավելի սիրուն տվեց, կային 10 երեխա և նորից Աստված տվեց 10 երեխա, ուղակի հատուկ գեղեցկությամբ, ավելի սիրուն, որովհետև գրված էր, որ չկար այդպիսի գեղեցիկ կանայք, Աստված ոչ միայն կրկնապատիկը տվեց, այդ տվեց հատուկ գեղեցկությամբ, մեկը կարող է ասի, որ դա մանրուք է, բայց հաճելի է, որ սիրուն երեխաներ են, ոչ թե միայն ուղակի երեխաներ են, այլ միատ էլ սիրուն երեխաներ են, հասկանում եք, Աստված ինչ կա երեխաներ կարող է տա։ Ամեն։ Եվ գրված է հետո։ Եվ Հոբը սրանից հետո 140 տարի ապրեց և տեսավ իր որդիքն ու որդքանցի որդիկը 4 սերունդ, և Հոբը մեռավ ծերացած և օրերից կշտացած։ Ուղղակի պատկերացրեք, ինչերի միջով նա անցավ։ Ինչ եղավ նրա կյանքում, երբ նա տեսնում էր իր երեխաների դիակները, ինչ էր նրա գլխում, ինչ էր նա խնդրում Աստծուց, ոնց նա ապրի այդ պահը, նա չէր դատում Աստծուն, ուղղակի ոնց այդ դրա հետ նա հիմա ապրի, ոնց նա դա հաղթահարի հիմա։ Ես ուղղակի չեմ կարում դա հիմա պատկերացրեմ, որովհետև հիմա այդպես նայում ես Հոբի կյանքին և ասում ես, որ մեր կյանքը հիմա շատ էլ լավն է, որ մեր կյանքը շատ էլ լավն է, իսկ ստե հիմա մարդու հետ ինչ ասես, թե չեղավ, ինչ փորձություն, թե չեղավ, բայց նա հավատարիմ էր և Աստված տվեց նրան ավելին, քան նա մտածում էր։ Այնրանից հետո, որ նա բժշկվեց, որ նրա գործերը ավելի լավ էին, նա երևի թե չէր մտածում, որ ինչ է լինելու, որ նա չէր պատկերացնում, որ այդքան լավ կլինի, նա մտածում էր, որ կարող է մի քիչ ավելի վատ լինի, բայց նա չէր պատկերացնում, որ այդքան լավ,
ինչու տենց լավ եղավ, որովհետև Աստված հոբի հավատարմության համար տվեց կրկնապատիկը։ Ամեն, ամեն։ Եվ գիտեք, վերջին ինչ հոբի մասին կուզենայի ասեի։ Ինչու տենց եղավ հոբի կյանքում։ Ինչու Աստված տենց տվեց հոբին։ Աստվածաշնչում գրված է 42-րդ գլուխը, 7-րդ խոսքը, որ հոբը նրա մասին միշտ ճիշտն էր խոսում։ Թանկագիներս, մենք մեր Աստծո հանդեպ պետք է ասենք միայն ճիշտը։ Միայն ճիշտը։ Իհարկե հունարեն լեզվով գրված է ճշմարտությունը, բայց հայերենում գրված է, որ ուղիղը պետք է ասենք, բայց դա հոմանիշը նրան, որ պետք է մենք ասենք ճիշտը, ամենենույնն է։ Մեր Աստծո մասին մենք միայն ճիշտը պետք է խոսենք։ Իրավիճակներից ելնելով մենք կարող ենք մեկ-մեկ ինչ-որ բան Աստծո մասին չասել կամ այդքան էլ լավ չասենք, այդքան հավատարիմ չլինենք Աստծուն, ինչ որտեղ նրան մեղադրենք, այդպես պետք է չլինի, դա ճիշտ չէ։ Հոբի հետ այդքան բան եղավ, բայց հետո եղավ ավելի լավը, որովհետև գրված է, որովհետև հոբը ասում էր Աստծո մասին միայն ճիշտը, ասում էր Աստծո մասին միայն ճիշտը, ամեն, պետք է Աստծո մասին ասել միայն ճիշտը, ամեն։ Վերջին օրինակը, որ ուզում էի պատմել, դա արդեն նոր կտակարանն է։ Մենք երիտասարդների հետ քնարկում էինք դա եւ խաղերի մեջ էինք օգտագործում։ Միշտ փորձում ենք այդ թեմաների շուրջ խոսել։ Օրինակ Պետրոսի կյանքի հետ կապված։ Առաքյալ Պետրոսը դա քար է, քար, որի վրա կայնելու է եկեղեցին, Աստված ասեց։ Հիշում եք հերթական հալածանքը, երբ Քրիստոսը հարություն առավ եւ գնաց երկինք։ Երբ հալածանք էր եւ բոլոր քրիստոնյաներին հալածում էին, բոլոր Քրիստոսի հետևորդներին հալածում էին, միշտ նրանց հետևից վազում էին։ Ինչ է լինում հետո։ Պետրոսը շատ հետաքրքիր հերոս էր, որովհետև Աստվածաշնչում շատ բան է կախված նրա հետ, շատ հետաքրքիր հրաշք է կախված։ Ինչ է լինում։ Նրանց հալածում են, սկսվում է հաջորդ հալածանքը, բանում են առաքյալ Հակոբին։ Եվ ինչքան ես գիտեմ, Հակոբոսի մահը դա միակ մահն է, որ գրված է նոր կտակարանում, որ սպանել են առաքյալներին։ Եվ գրվածը, որ նրանց սպանեցին սյուրով, այն ժամանակ սպանել էր Հերովդեսը, թագավորը, Ագրիպա առաջինը։ Նա այնպես արեց, որ Հակոբի գլուխը կտրեն։ Եվ նա տեսնում է, որ հրեաների դուրը դա գալիս է, որ նրանց հալածում են։ Եվ ինչ է լինում։ Պետրոսին բավականին շատ մարդիկ արդեն գիտեին, որովհետև նա շատ լավ մարդ էր, նա շատ էր պատմում Աստծո մասին, ավետարանում էր, գալիս են և բռնում են Պետրոսին և նստացնում են բանդ։ Ինչ է լինում հետո։ Նա ծրագրում էր, որ երբ լինի առիթ, հանի Պետրոսին մարդկանց մոտ։ Նա հանում է մարդկանց մոտ, ոնց է նա մտածում, բայց իհարկե նրա մոտ ոչինչ չստացվեց։ Նրան վերցրեցին և տարան բանդ։ Նա նստած է բանդում և ինչը մտածում առաքյալ Պետրոսը, և իհարկե ինչպես որ Հակոբը, որ նրան հիմա կպատժեն։ Этот его взяли, получается, арестовали, отвезли в темницу. Вот он сидит в темнице. Ну и ինչ կարող էր նա մտածել։ Ինձ իհարկե հիմա կփաճեն։ Նա նստած է բանտում։ Меня скорее всего казнят. Меня скорее всего ждёт казнь. И вот он теперь арестован, сидит в тюрьме. Наверное, Իհարկե մի քիչ վախեցած է։ Ամեն բանտի մոտ կապահակ։ Գիտեք, քանի հոգի էին հետևում Պետրոսին։ 16 հոգի։ Այդ այսօրը մեզ թվում որ քիչ է, որովհետև նախագահի մոտ 100 հատ պահակ կա, բայց անվախտ սկիթակավորին 16 հոգի չէին նայում։ Անվախտ այդպես չէր։ Առաքյալ Պետրոսին հետևում էին 16 հոգի։ Եվ հետո գրված է։ Եվ եկեք կարդանք։ Գործ առաքելոց 12-րդ գլուխը 4-րդ խոսքը։ Գրված է. նրան, երբ որ բռնեց բանտի դրավ և մատնեց 4 կարգ 4-ական զինվորների, որ պահեն նրան, և կամենում էր զատիկից հետո նրան բերել ժողովրդի առջև։ Բայց իհարկե նրա մոտ ոչինչ չստացվեց։ Պատկերացրու՞մ եք, ինչ թանկ պահակներ։ Ինչ մեծ մարդ է, ոնց որ թե առաքյալ Պետրոսը, որ այդքան լիքը պահակ կողքերը։ Նա այդքան հարուստ է չէր, նա ուղղակի գնում էր եւ ավետարանում էր։ 16 հոգի նրա մոտ կանգնեցրեցին։ 16։ Ինչու համար։
Երևի վախենում էին։ Եվ հետո գրված է. Եվ Պետրոսը նստած մտածում է, որ հեսա լինելու է այդ առիթը, ինձ սպասվում է պատիժը, կարևորը Աստված գիտի իմ սիրտը, տեսել է իմ սիրտը, որ ես հավատում եմ Քրիստոսին, որ ես նրան տեսել եմ եւ հիմա ավետարանում եմ մարդկանց։ Ինչ կարող է նա մտածել, երևի որ պատիժը նրան սպասվում, հեսա առիթն է լինելու, ինչ է լինում հետո։ Եվ Պետրոսը քնում է, հոգնած է իհարկե քնում է, եւ եկեք կարդանք Գործ Կարաքելոց 12-րդ գլուխը, բայց արդեն 6-րդ խոսքը։ Գրված է. Եվ երբ որ Հերովդեսը կամեցավ նրան դուրս բերել, այն գիշերը Պետրոսը քնած էր երկու զինվորների մեջ, երկու շկայթով կապված։ Եվ պահապանները դրան առաջին բանտը պահպանում էին։ Քիչը որ քնած էր երկու զինվորների մեջ, եւ պահապանները դրան առաջին բանտը պահպանում էին։ Պատկերացնում եք, ոնց էին նրանից վախենում, որ այդքան պահպանում էին նրան։ Ինչ է լինում հետո, գրված է, որ նա քնած էր երկու զինվորների մեջ, բոլորը ունեին մեկ շղթա, իսկ Պետրոս ուներ երկու շղթա։ Ո՞վ է դա, գող է, թե ո՞վ է, մարդասպան է, բոլորը նրանից վախենում էին։ Ամեն մեկը մեկ շղթայով էին, ինքը երկու շղթայով էր։ Լավ, ոնց եք մտածում, Պետրոս այն վաղ ինչ էր մտածում։ Երևի մտածում էր, Տեր, ոնց են իմ ձեռքերը ցավում այդ շղթաներից, չեմ կարող քնել, ուզում եմ հաց ուտել, Տեր, խնդրում եմ, օգնիր այս պայմաններով ապրել, թող ինձ բաց թողնեն, որ իմ գլուխը չկտրեն, որ ինձ չպատժեն, որովհետև ես հավատարիմ քեզ ծառայ եմ։ Ինչ կարող է նա ամտածել, Տեր, խնդրում եմ, օգնիր ինձ, փրկիր ինձ, ոնց է իմ ձեռքը ցավում, Տեր, լուծիր այդ հարցը, միայն այդ մասին։ Ինչ է լինում հետո, Գրված է 7-րդ խոսքը։ Եվ ահա տիրոջ հրեշտակը կանգնեց եւ տան մեջ լույս ծագեց եւ խտեց Պետրոսի կողին, նրան արթնացրեց եւ ասեց. «Վեր կաց շուտով»։ Եւ շղթաները վայր ընկան նրա ձեռքերից։ Եւ հրեշտակն ասեց նրան. «Գոտիտ կապիր եւ հողթապանները թաքիր ոտներիդ»։ Եւ նա այնպես առավ եւ ասեց նրան. «Հանդերձներդ քեզ վրա գցիր եւ իմ ետևից եկ»։ Պատկերացնում եք, պահապանները քնած են, Պետրոսը քնած է։ Հրեշտակը նրան բրդում է եւ ասում է, «Հելլիր, մենք գնում ենք»։ Ամենահետաքրքիրը, նա առաքյալ Պետրոսը։ Նա ինչ որ բան հասկանում է ավելին, քան ուրիշ մարդիկ, ինչ է լինում հետո։ Նա հագնվում է եւ մտածում է, «Լավ, ստեղ զինվորներն են, մի ձևի նրանցից կհելենք»։ Բայց հետո այնտեղ պահակներն են կանգնած, ոնց մենք այնտեղից դուրս կգանք։ Գիտեք, զինվորները քնած են, բայց այնտեղ գրված է, որ հետո պահակները քնած չեն, նրանք կանգնած էին եւ հետեւում էին։ Եվ 9-րդ խոսքում գրված է. Եվ նա դուրս եկավ, գնում էր նրա հետևից եւ չգիտեր, թե ճշմարիտ է հրեշտակից եղածը, որովհետեւ կարծում էր, թե երազ է տեսնում։ Պատկերացնում եք, Պետրոսը, առաքյալը, չէր կարողում հավատալ դրան։ Նա մտածում էր, որ դա տեսիլք է, երազ է, սովորական մարդը կվատանար երևի։ Տեսնել հրեշտակին, դա Աստծո գործերն են, մենք հասկանում ենք, ոնց է դա լինում։ Դա ֆոկուս չէ, այնտեղ չկա գաղտնիք։ Եվ ինչ է լինում հետո։ Մտածում եմ, որ դա երազ է, տեսիլք, դրա համար, որ ասում է, ես չեմ հավատա դրան։ Նա ասում է, կարող է ինձ բաց թողնել, բայց այդպես դա իհարկե հրաշք է, որ նրա միջով անցնում է։ Նա չէր մտածի այդքանը։ Եվ գրված է 10-րդ խոսքում. Եվ երբ որ նրանք անցան առաջի պահպաններից եւ երկրորդից եկան մինչեւ երկաթի դուռը, որ դեպի քաղաքն էր տանում, ասում էր, որ լավ, ստե անցանք, բայց այնտեղ նրա կանգնած են պահապանները։ Եվ ինչ էր գրած։ Հրեշտակը պարզ է, որ կարա թռնի եւ էթա այնտեղից։ Բայց Պետրոսը ոնց կգնա։ Պետրոսը զարմանում է եւ ասում է. «Եկան մինչեւ երկաթի դուռը, որ դեպի քաղաքն էր տանում, որ ինքնալից բացվեցավ նրանց համար, եւ դուրս գալով մի փողոց անցան, եւ շուտով հրեշտակը նրանից հեռացավ»։ Հասկանում եք, չէ՞, երևի հեռավոր բալանին հրեշտակի մոտ էր։ Աստված տալիս է եւ ասում է, գնա կսխմես եւ կհելնեք Պետրոսի հետ։ Դա այնքան հետաքրքիր է, ամենահետաքրքիրը, որ
Աստված տալիս է հրեշտակին հերակավարիչը, որ հրեշտակը բացի դռները, որ նրանք ելնեն այդպես։ Եվ 11-րդ խոսքը ամենահետաքրքիրն է, գրված է. Եվ Պետրոսը ինքն իրան գալով ասեց. «Հիմա ճշմարիտ իմացա, որ Տերն իր հրեշտակն ուղարկեց և փրկեց ինձ Հերովտեսի ձեռիցը, և հրեաների ժողովուրդը բոլոր սպասած բաներից»։ Պարզվում է, որ մինչ այդ նա չէր կարող սպասել, որ Աստված այդ քան բան կանե իր հետ։ Մենք ոնց ենք ստեղծված։ Երբ հիշում եք, Հրիստոսը հարություն առավ, Ֆոման ասեց. «Ես չեմ հավատա, մինչև Հրիստոսին չտեսնեմ»։ Այստեղ նույնպես, մինչև Պետրոսը դուրս չեկավ, չտեսավ, որ հետևում նրա պահակներն են կանգնած, չհավատաց, մտածում էր, որ դա տեսիլք էր, երազ էր։ Ոնց դա կատարվեց, հետո հիշեց, այո, ճիշտ է, Աստված, նրա համար ոչինչ անհնարին չկա, այդպեսի հրաշք, հասկանում եք, միայն Աստված կարող էր այդպիսի բան անել, որ այդքան հրաշալի ձեռքով հելներ, միայն Աստված կարող էր, նորից ասեմ, որ Պետրոսը չէր սպասում, որ նա այդպեսի կհելներ, նա կարող էր հելներ գլուխ կտրելուց կամ կմեղքեին նրան և դուրս կհանեին, բայց ինչ-ինչ այդքան բան նա չէր սպասում։ Իհարկե մենք հասկանում ենք, որ նա աղոթք էր անում և խնդրում էր Աստծուց, որ նա իրեն փրկի, բայց որ այդպես չեմ կարծում։ Աստված այնպես արեց, որ գրվածը Պետրոսը չէր հասկանում։ Ոնց այդպես, վաո, պատկերացնում եք ինչին է ընդունակ մեր Աստված։ Եվ ինձ շատ դուր է գալի այդտեղ, որտեղ որ գրվածը, որ ամբողջ եկեղեցին բարեխոսում էր Պետրոսի համար։ Ամեն թանկագիներս մենք պետք է լինենք այսօր աղոթքի մեջ, որ հրաշքներ լինեն մեր կյանքում, մենք պիտի լինենք միաբան։ Մենք բոլորս տեսնում էինք ոնց էին երկրպագության երեկոներին, ճամբարներում հրաշքներ լինում, մարդիկ բժշկվում են, ինչ ասեք լինում է, այդ ամենը լինում է, որ մենք ամեն մեկս միաբան լինում ենք աղոթքի մեջ, երբ որ ստե աղոթում են, մենք հետևում պետք է լինենք միաբան, որ այդ ամենը չգնա դռների մեջով, որ մենք չհավաքվենք և ոչ ոքին չխանգարենք, և ոչ մի տեղ չգնանք, մենք պետք է փորձենք օգնել, բարձացնենք, նրա համար ամբողջ եկեղեցին աղոթքի մեջ էր, դա էլ օգնեց, որ Աստված այդպես արեց, դա ուղղակի չէր, Քրիստոսի եկեղեցին օգնեց նրան, որ այդպես լինի, որ Պետրոսը այդքան մեծ հրաշքով դուրս եկավ, դրա համար թանկագին քույրեր և եղբայրներ, մենք այսօր պետք է լինենք աղոթքի մեջ իրար հետ, մենք պետք է լինենք միաբան, եկեղեցին դա պատերը չի, դա տանիքը չէ, եկեղեցին դա մենք ենք, դա մեր միաբանությունն է, հասկանում եք, մեր այդ հաստելը, դրա համար գրված է, որ եկեղեցին աղոթքի մեջ էր Պետրոսի համար, դրա համար եկեք մենք էլ միշտ լինենք միաբան աղոթքների մեջ, ավելի միաբան, որ հրաշքները լինեն մեր եկեղեցում էլ, մեր կյանքում էլ, ամեն, ես արդեն մոտենում եմ վերջակետին, մեր ժամանակները պրծնում արդեն, ես պատմեցի շատ հետաքրքիր օրինակներ Աստվածաշնչից, որ ավելի պարզ լինի, բայց ոնց կարելի է չպատմել իմ օրինակի մասին, չէ, որտեղ էլ պատմեմ, որ ոչ կաֆեդրայի եթևում։ Այդ օրինակները շատ-շատ են ամեն մեկիս մոտ, ամեն մեկը կարող ենք պատմել, որ խնդրում էինք այսքան, բայց ստանում էինք այդքան։ Հիմա կասեք, որ իմ կնոջ մասին եմ ասում։ Երբ եկավ ժամանակը իմ ամուսնանալու, գտնել իմ երկրորդ կեսին, դուք մտածում էիք, որ ես մտածում էի, սպասում էի, որ ես այդպեսի կինք ունենամ։ Ես ասում էի Տերի, մեկին տուր, որ լինի։ Ոնց եք մտածում, այդ ամենը հեշտ է, ամուսնանալը, երեխաներ, հետո երիտասարդներ, չենք վերցնում ինձ օրինակ, պետք է ամուսնանալ։ Ես չէի սպասում, որ Աստված 100-ապատիկը կտա։ Ես կարծում եմ, որ իմ կինը 100 անգամ ավելի լավն է, քան ես սպասում էի։ Ամեն, փառք Աստծուն, կարծում ենք, թե հեշտ օրինակ էր, բայց այնքան զորավոր, իսկ հետո ինչ եք մտածում, մենք ունեցանք երեխաներ, ընտանիք, հիմա դուք կասեք, ես խնդրում էի այդ տենց կին, ես խնդրում էի այդ տենց ամուսին, բայց հիմա չեմ կարող նրա հետ ապրել։ Մենք իհարկե ունենք խնդիրներ, որ ընտանիքում չի լինում խնդիրներ, որտեղ չի լինում խնդիրներ, հետաքրքիր է, չէ։ Դրա համար ես կասեմ այսպես, մենք գնում ենք աշխատանքի, մենք լուծում ենք մեր խնդիրները, ես բժիշկ եմ, և երբ որ իմ մոտ գալիս է մարդ, ում ատամը ցավում է, ես այդ հարցը լուծում եմ, ես այդ խնդիրը լուծում եմ, և ամեն մեկս այդպես, ամեն մեկս ունենք մեր ճանապարհը։
Եվ գիտեք, առանց խնդիրների ապրելը անհետաքրքիր է։ Գիտեք, ես կուզենայի ինձ բերեի օրինակ։ Ես շատ ուրախ եմ, ես երջանիկ եմ։ Աստված ինձ օրհնել է, ինչը որ լինում է։ Ամեն մեկս ունենք մեր թերությունները։ Ես ուղղակի տվեցի լավ մարդուն, իսկ Աստված տվեց ինձ 100 անգամ ավելի լավ։ Այդպիսի մի հեշտ օրինակ։ Եվ գիտեք, կան մարդիկ, որ ասում են, որ խնդրում եմ Աստծուց մեկ բան, բայց տալիս է ուրիշ բանը, եւ քո սպասելիքները քո խնդիրներն են։ Ես չեմ հասկանում, երբ մարդիկ այդպես ասում են։ Երբ մենք ինչ-որ բան անում ենք, մենք սպասում ենք, որ մեզ այդպես էլ կպատասխանեն։ Եվ գիտեք, մենք երբեմն դա ճիշտ չենք ընդունում։ Վերջին օրինակը, որ ես կբերեմ, եւ մենք վերջացնում ենք, գիտեք, երբ մենք խնդրում ենք Աստծուց մեկ բան եւ նա տալիս է ուրիշ բան, մեզ թվում է, որ Աստված չգիտի ինչ է մեզ պետք։ Աստված գիտի ավելի լավ, քան մենք։ Եվ շատ կարեւոր է այդ պահին ուղղակի գոհանալ Աստծուց, որ նա մեզ այդ տվել է։ Եվ երկրորդը՝ միշտ կանգնել հավատքով, որ Աստված դա կտա երկրորդ անգամ էլ։ Կարող է որտեւ նաև չտալ։ Վերջին օրինակը, որ վերջին անգամ ասում եմ, պատմություն, կար մեկ արաբ եւ հրեա։ Նա շատ աղքատ էր, շատ աղքատ։ Արաբը ոնց որ շեյխ էր, շատ հարուստ։ Ինքներդ եք հասկանում, պատկերացրեք Դուբայ, Աբու Դաբի։ Այդպես ստացվեց, որ արաբի արյունը շատ հազվադեպ է եւ իր հետ ինչ որ բան պատահեց։ Շատ շտապ փոխներարկում էր պետք, փնտրում էին դոնորին, դան այդ հրեային։ Կարող է մեկը տեսել այդ պատմության մասին։ Հրեան ասում է, ինչու՞, բայց չօգնեմ, ինչու՞ ոչ։ Կարող է ինչ-որ բան լինի։ Եվ նա օգնեց եւ դոնոր դարձավ արաբին, եւ շեյխը օրտնեց այդ հրեային եւ նվիրեց մեքենա, բնակարան, ամբողջ ունեցվածքը։ Պատկերացնում եք նորից, ով էր եւ ով դարձավ այդ հրեան։ Բանը նրանում է, որ այդ արաբը հիվանդացավ երկրորդ անգամ եւ շատ շտապ պետք էր փոխներարկում։ Եվ հրեան մտածում է, այն անգամ, որ ես նրան օգնեցի, նա այնքան շատ բան ինձ տվեց, հիմա էլ կգնամ եւ կօգնեմ նույնպես այդ մարդուն, ինչու ոչ։ Գիտեք, այս անգամ ուրիշ նպատակներով, սպասելիքներով, որ արաբը նորից ինչ-որ բաներ կտա հրեային։ Բայց ինչ եղավ։ Եղավ, որ հրեան օգնեց նորից, եւ այդ շեխը ասեց ուղակի շնորհակալություն, տալիս է քաղցրավենիկ, եւ հրեան չի հասկանում ինչ է կատարվում, նայում է, ասում է, այն անգամ այնքան բան տվեց իր, իսկ հիմա ինչ։ Նա սպասում էր, որ նորից կստանա այդքան բան։ Քիչ է, որ նա նրան օրհնեց, այդքան բան տվեց, որ նա ոչ ոք էր եւ ոչ մի բան չուներ, այդ մարդը այդքան բան նվիրեց քեզ, այդքան բան արդեն ունես, իրան քիչ է։ Նա գնաց երկրորդ անգամ նպատակով, որ ավելի շատ ստանա, եւ արաբը նայում է, ասում է, քեզ քիչ է։ Եվ հրեան նայում, ասում է, բայց դու առաջի անգամ ինձ այնքան բան տվեցիր, դու այդքան հարուստ ես։ Գիտեք ինչ է պատասխանում արաբը։ Նա պատասխանում է, այդ վաղ իմ արյունը արաբական արյուն էր, իսկ հիմա հրեական արյուն է։ Հասկանում եք, նրա սպասելիքները իր խնդիրներն էր։ Դա օրինակ է ոչ գոհության սրտի մասին, երբ Աստված մեզ ինչ-որ բան տալիս է, դա մեզ քիչ է, մենք ավելին ենք ուսում, ավելի, եթե մենք ճիշտ չարձականքենք, ասենք, Տեր, դու կարևորը տուր, եւ ես հանգիստ իմ համար կպարգեմ։ Այդպես չի լինում, Աստված այլ չի է տա։ Մենք պետք է գնահատենք այն, ինչ որ ունենք, այն, ինչ որ տալիս է, որովհետեւ երկրորդ անգամ կարող է դա չլինի, հասկանում եք։ Ամեն, Փառք Աստծուն ամեն մեկիդ համար։